22% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16-ը։ Առաջինի եթերում լրատվության ժամը տաղավարում Արթուր Աղաբեկյանն է բարի կեսօր։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչար տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով եւ լուրերի թողարկումներով։ Այսօր կեսգիշերն անց 20 րոպեից մինչև ժամը 1-ից 10-ը Ադրբեջանի զինված ուժերը տարբեր դրամաչափի հրաձգային զենքերից կրակ են բացել Կուտականի հայկական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարության փոխանցմամբ հայկական կողմը կորուստներ չունի։ Արցախի ազգային ժողովը կեսգիշերին մոտ արտահերտ նիստ է գումարել հայտարարություն ընդունել դատապարտելով Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները։ Իր ասուլիսում վարչապետը նշել էր, թե Հայաստանը պատրաստ է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, իսկ 86600 քառակուսի կիլոմետրի մեջ են նաև Լեռնային Ղարաբաղն ու անկլավները։ Արցախի օրենսդիր մարմնում միաձայն ընդունված հայտարարության համաձայն այդ հանձնարարությամբ Հայաստանի ղեկավարը կոպտորեն խախտում է Հայաստանի անկախության հռչակագրի ու սահմանադրության ամրագրումներն Արցախի մասին։ Մեզ համար անընդունելի եւ առ ոչինչ են Արցախի ինքնիշխանությունը, մեր ժողովրդի ինքնորոշման իրավունքը եւ դրա իրացման փաստն անտեսող Նիկոլ Փաշինյանի ցանկացած հայտարարություն եւ դրա հիման վրա կազմված որևէ փաստաթուղթ, ասվում է հայտարարությունում։ Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը հայտարարել է, թե Հայաստանի վարչապետն անտեսել է Լեռնային Ղարաբաղի անկախության հռչակագիրը, պատրաստ լինելով ճանաչել այն Ադրբեջանի կազմում։ Ըստ Թովմասյանի, հապաղել չի կարելի։ Այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետը, անտեսելով ու զրոյացնելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության հռչակագիրը, հրապարակավ հայտարարել է, որ Հայաստանը պատրաստ է ճանաչել Ադրբեջանի 86.6 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, որը ըստ Նիկոլ Փաշինյանի ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը, սակայն Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների անվտանգության հարցը պետք է քննարկվի Բաքու Ստեփանակերտ երկխոսությամբ։ Ինչ իրավունքների անվտանգության եւ երկխոսության մասին կարող է խոս լինել, երբ Ադրբեջանն ապօրինաբար 162 օր Արցախը պահում է լիակատար շրջափակման մեջ, շարունակելով դեռևս 80-ականներից սկսած Արցախի էթնիկ զտման եւ ցեղասպան քաղաքականության իրագործումը, կոչ են քանում աշխարհասփյուռ հայությանը, Հայաստանի Արցախի ճակատագրով մտահոգ հասարակությանը, սատար կանգնել արցախահայության իր հայրենիքում խաղաղ եւ անկախ ապրելու եւ արարելու անշեղ եւ վճռական կամքին։ Հարգելի պատգամավորներ, մենք այլևս հապաղելու ժամանակ չունենք։ Յուրաքանչյուր վարկյանը թանկ է մեր ապագան փրկելու համար։ Յուրաքանչյուր պատգամավոր ասելուկ ու անելիք ունի այս ցանը ժամանակահատվածում։ Հայրենիքին ծառայելը պարտք է, հայրենիքը պաշտպանելը մասնագիտություն։ Աստված զորավիք Հայաստանի եւ Արցախի հանրապետություններին։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանն այսօր հանդես կգա ներքին ու արտաքին հարցերի շուրջ ուղերձով, այս մասին հայտնում են նրա մամուլի խոսնակը։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինն անդրադարձել է Միացյալ Նահանգներ Հայաստան ռազմավարական երկխոսության արդարադատության եւ ժողովրդավարության հարցերով խմբերի նիստին։ Մենք հանձնարու ենք շարունակել գործընկերությունը Հայաստանի հետ աջակցելու ժողովրդավարական գործընթացները եւ ինստիտուտների զարգացումը եւ ամրապնդելու օրենքի գերակայությունը միաժամանակ պայքարելով կոռուպցիայի դեմ, ասված է դեսպանի գրառման մեջ։ Ռուսական խաղապահարակելությունը հրադադարի ռեժիմի մեկ խախտում է արձանագրել Մարտակերտի շրջանում։ Զորախմբի տեղեկագրում ասվում է, թե զոհեր եւ վիրավորներ չկան, թե որ կողմն է խախտել հրադադարը չի նշվում։ Հայաստանի ազգային ժողովն այսօր հերթական քարոռյան է գումարել, օրակարգում են դատավորների ընտրությունները, կենտրոնական բանկի տարեկան հաղորդումը։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն ընդունել է Միացյալ Նահանգների պաշտպանության դեպարտամենտի ներկայացուցիչներ գեներալ-մայոր Քիթ Ֆիլիպսին եւ Պատրիկ Պրայորին։ Զրուցակիցները քննարկել են տարածաշրջանային եւ արտատարածաշրջանային անվտանգային իրավիճակը եւ կարեւորել անվտանգության ոլորտում Հայաստան-Միացյալ Նահանգներ գործակցությունը։ Պենտագոնի պատվիրակությանը հանդիպել են նաև պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, քննարկել են պաշտպանության բնագավառում երկկողմ համագործակցությունը, նաև տարածաշրջանային անվտանգության հարցեր։
Պետ եկամուտների կոմիտեն հայտնում է, թե կանխվել է տարածաշրջանում աննախադեպ քանակի ֆենտանիլ տեսակի թմրամիջոցի մաքսանենկության դեպք։ Ռուստամ Բադասյանն այլ մանրամասներ չի հայտնել։ Ֆենտանիլ տեսակի թմրամիջոցի օգտագործումը չափազանց վտանգավոր է, քանի որ դրա գերդոզավորումից հանգեցնող մահվան դեպքերի ցուցանիշը մյուս թմրամիջոցների հետ համեմատած ամենաբարձրն է։ Ֆենտանիլի ազդեցության էֆեկտը 50 անգամ ավելի ուժեղ է, քան հերոինի և 100 անգամ ավելի ուժեղ, քան մորֆինի ազդեցությունը։ Քնչական կոմիտեն նոր մանրամասները հայտնել հանրային ձայն կուսակցության նախագահ Արտակ Գալստյանի փաստաբանի Սուսաննա Սարգսյանի ձերբակալության գործից։ Ըստ նյութերի, քաղաքացին ամուսնալուծվելուց հետո անչափահաս դստեր խնամքը ստանձնելու համար դիմել է Վարդան Ղուկասյանին, վստահելի փաստաբանի տրամադրման հարցում իրեն օգնելու խնդրանքով։ Վերջինը նրան ուղղորդել է իր անունից դիմել հանրային ձայն կուսակցության նախագահ Արտակ Գալստյանին, որը որպես փաստաբանի ներկայացել է փաստաբանների պալատի անդամ Սուսաննա Սարգսյանին։ Փաստաբանը մի խումբ այլ անձանց հետ առանձնապես խոշոր չափերի գույքի ապշտակություն կատարելու դիտավորությամբ խարդախությամբ կնոջից ապշտակել է ընդհանուր 5 միլիոն դրամ, այդպես էլ չլուծելով անչափահաս երեխային մորը վերադարձնելու պարտավորությունը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը հայտնել է, թե Հատիզ լեռան վրա Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձանը կառուցվում է։ Արդեն 18 մետր կառուցված է, ասել է Ծառուկյանը հակակոռուպցիոն դատարանի Բաքում։ Դատարանում այսօր շարունակվում են ընտրակաշարք բաժանելու մեջ մեղադրվող Գագիկ Ծառուկյանի և Մուլտիգրուպ կոնցեռնի տնօրեն Սետրակ Արուստամյանի վերաբերյալ գործով նախնական դատալսումները։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը մայիսի 30-ից բարձրացնելու է ոչ ներգաղթային վիզաների որոշ տեսակների համար նախատեսված վճարի չափը։ Դեսպանատան փոխանցմամբ որոշ վիզաներ կթանկանան 10-ից 40%։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին դրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։28-ին անցկացվելու է Թուրքիայի նախագահական ընտրությունների երկրորդ փուլը։ Առաջին փուլում երրորդ տեղը զբաղեցրած Սինան Օղանն աջակցելու է նախագահ Էրդողանին։ Հարցումների համաձայն Օղանին ընտրողների 40%-ը մտադիր է քվեն տալ Էրդողանին, 22%-ը Քլչդարոğlu-ին, մնացածները դեռ չեն կողմնորոշվել կամ չեն մասնակցելու։ Վրաստանի ծովային տրանսպորտի գործակալությունը հերքել է հայկական լրատվամիջոցների հրապարակումները, թե Նովորոսիսկ, Բաթումի, Նովորոսիսկ ծովային երթուղով կանոնավոր փոխադրումներ են սկսվել։ Նշվում է, որ ապրիլին իսկապես երկու փոխադրում է իրականացվել, բայց դրանք կանոնավոր չեն եղել և իրականացվել են Պալաուի դրոշի ներքո։ Ընկերությունը, որին պատկանում է նշված նավը, ներառված չէ պատժամիջոցների ցուցակում և նախատեսում է հետագայում նաև կոմերցիոն փոխադրումներ իրականացնել, իսկ Բեռն իսկապես նախատեսված է եղել Հայաստանի համար։ Սիրիայի արտգործնախարարն անհնարին է համարել թուրք-սիրիական հարաբերությունների կարգավորում նային պարագայում, երբ Թուրքիայի զինված ուժերը գտնվում են Սիրիայի տարածքում։ Նշվում է, որ Բաշար Ալ-Ասադի և Ռեջեփ Թայիփ Էրդողանի հանդիպումը հնարավոր է այն դեպքում, երբ թուրքական զինուժը դուրս կբերվի Սիրիայից։ Եվրամիությունը նոր պատժամիջոցներ է սահմանել իրանցի պաշտոնյաների և կառույցների նկատմամբ, որոնք մասնակցել են երկրում հակակառավարական բողոքի ցույցերը բռնությամբ ճնշելու գործին։ Եվրամիությունը ընդհանուր առմամբ պատժամիջոցներ է սահմանել Իրանի 216 ֆիզիկական և 37 իրավաբանական անձանց նկատմամբ։ Տաշիր ընկերությունների խմբի հիմնադիր Սամվել Կարապետյանի ինքնաթիռը ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին 2022 թվականի աշնանը հայտնվել է ամերիկյան պատժամիջոցների ներքո։ Ռուսաստանցի հայ գործարարն անմիջական կապ չունի այս պատժամիջոցների հետ, սակայն նրան պատկանող օթանավը հայտնվել է ֆինանսների նախարարության թիրախում։ Կարապետյանի ինքնաթիռը գրանցված է Մալթայում։ Նյու Յորքում անհայտ անձը կոտրել է Թուրքիայի հյուպատոսության շենքի պատուհանները, այդ շենքում է գտնվում նաև Միացյալ Նահանգներում Թուրքիայի մշտական ներկայացուցչությունը։
Belarusum nerume șnorvel, nextai nachkin gălhavor, hambagir, roman, protaisievicin. Mai sis că zbin minski datarana, nerandata partele urtarvaza ta zerkman. Lera grohner, nai nuhete bușa druciun, ravirecina impastivera, vor belarusii șhanuciun, neri het, hamagorțac, coh, protaisievicin, datarani dahligium, kalankitak, cenvertsel. Nera nachkin în keru investarva, azata zerkmane, data partvel. Չինաստանը հրաժարվել է հացահատիկ գնել Ռուսաստանից, անցյալ տարի Պեկինը հայտարարել է, որ թույլ կտա ներմուծումը Ռուսաստանից, սակայն առևտուրը խոչընդոտվում է մի շարք այդ թվում բուսասանիտարական կանոնակարգերի և տրանսպորտային խնդիրների պատճառով. Եվրամիությունը մտադիր է ընդլայնել Ուկրաինային տրամադրվող ռազմական օգնությունը ավելի շատ հակաօդային պաշտպանության համակարգեր և այլ զինատեսակներ ուղարկելով։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելի խոսքով Ուկրաինայի պաշտպանության հաջողությունը կախված է ոչ միայն մարդկանցից, այլև զինամթերքի և զենքի մատակարարումից, ուստի ռազմական օգնությունը պետք է շարունակվի։ Բորելը նշել է, թե Եվրամիությունն ավարտել է 15,000 ուկրաինացի զինվորների վերապատրաստումը, ևս 15,000-ը կվերապատրաստվեն մինչև տարեվերջ։ Արևմուտքի կողմից Կիևին մատակարարվող F-16 կործանիշները տեղակայվելու են Ուկրաինայում։ Միացյալ Նահանգների ռազմաօդային ուժերի նախարարը նշել է, որ երբ դրանք դառնան ուկրաինական ռազմաօդային ուժերի մաս, կտեղակայվեն Ուկրաինայում։ Գիշերը ռուսական բանակը 4 կամիկաձե անօթաչու թռչող սարք է ուղարկել Ուկրաինայի թիրախների ուղությամբ, բոլորը խոցվել են։ Ուկրաինայի գլխավոր շտաբը ռազմաճակատում իրավիճակի լուրջ փոփոխության մասին չի հայտնում։ Ռուսները ըստ հաղորդագրության շարունակում են հարձակման փորձերը Կուպյանսկի և Լիմանի ուղություններով և Ավդեևկայի, Մարինկայի ու Բախմուտի շրջաններում։ Ուկրաինայի զինված ուժերն ունեն հակահարձակման համար անհրաժեշտ նվազագույն սպառազինություն, հակահարձակումը կսկսվի առաջիկայում։ Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչության ղեկավարը ասել է, որ արդեն ունեն անհրաժեշտ նվազագույն սպառազինություն։ Միաժամանակ նա հայտարարել է, որ գործողությունների հաջող շարունակման համար ուկրաինական բանակին դեռևս անհրաժեշտ է զենքի, կործանիշների և զինամթերքի լուրջ պաշար։ Ճանաչողվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչար տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեր աշխատանքին առայժմ։